Պարոն Գրիգորյան, մինչև այս պահը 2 ժամ է գրեթե մնացել ընտրությունների, ինչպես է գնահատում ընթացքը, արդյոք տեսնում եք, որ իշխանության թեկնածուն վարչական ռեսուրսները չարաշահում, ինչպես է գնահատում և ինչ է կարձանագրել։ Դուք անմիջապես ասացիք, որ իշխանության թեկնածուն, ես կրկնում եմ, չեմ էլ վախենում, մնում է մեր նախագահ կա, մի հավակարարի վերցնի, տանի ընտրության իրենց համար։ Արդյունքը պարզ է արդեն ձեզ, ամբողջ օրգանով, բոլոր կառույցներով իշխանական թեմի թեկնածուի կողմն են։ Նկատի ունեք նաև, մենք այստեղ տեսանք քաղաքապետարանի աշխատակիցներ, բոլորը մտնում են տները, ահաբեկում, չեք կա, վաղը քու երեխանա ծառայում, վաղը այս ա լինելու, եթե մեզ ձայն չտաք։ Այսինքն կոնկրետ վաղ նաև վախի մտնոլորտ կա քաղաքում։ Դուք ահազանգեր նման ստացել եք, պարոն։ Ես ում ահազանգ եմ։ Ինկատում չէ, դուք ստացել եք նման ահազանգ, եթե ալինց։ Շատ, շատ։ Մեր հանձնաժողովի անդամները և վստահված անձը փաստերի արձանագրել։ Ինչու այն ժամանակ ձեր բոլոր ծրագրերը չեք իրականացրել, որ հիմա ցանկություն ունեք։ Ուրեմն ես մի անգամ չեմ եղել։ Ես ընդհանուր 10 տարի եմ աշխատել, 10-11 տարի, այդ պատերազմական տարիներին մինչև 2002 թվականը շատ կիսատ գործեր էին մնացել, որոշեցի, որ իմ թալնի համար մի լավ բան անեմ, քանի որ կար հզոր կուսակցություն, հզոր մարդիկին, թիգունքին, ես ուզում էի իմ թալին համար որևէ մի լավ բան անելու, եթե ժողովուրդին ազատ թողեին, մաքուր ընտրություն լիներ, ուրեմն ես կհաղթեի և կշարունակեի իմ կիսատ թողած գործերը։ Իսկ այս դեպքում, երբ աստորեն նորից վարչական ռեսուրս է կիրառվել, դուք ինչ քայլեր եք ձեռնարկելու այլ կողմ, կան կոնկրետ խախտումներ, որոնք կբողոքարկեք դատարանում, ինչ որ գործընթաց կսկսեք այս ընտրության արդյունքների։ Որ ընտրությունները չի ավարտվել, 2-3 արձանագրություն կա, եթե չհետևեն, ուրեմն մեր գոյությունը տվյալ թալնցու, որ մաքուր իհարկե մասնակցելու այդ ընտրությանը, ես համարում եմ հետագա թալինում մնալը նպատակահարմար չեմ գտնում։ Այսինքն հնարավոր է ընտանիքի հետ տեղափոխվեք Երևան, թե արտեր գիրա։ Ես չեմ վախենում ոչ մեկից, ես ճշնամիչ ունեմ, ես մենակ մեր հանրապետական կուսակցությանը չեմ համարում որպես կուսակցություն, նրանք մեր ժողովրդին մնացածը, քանի որ մոտավորապես կարելի ասել 1.5 միլիոն արտագաղթ կավելանա։ Դուք կոնկրետ հանրապետական թեկնածուին եք համարում ձեզ մրցակից, թե նաև մյուս դաշնակցության թեկնածուին, Տիգրան Հարությունյան։ Ես ոչ մեկին մրցակից չեմ համարում, եթե լիներ մաքուր արտար ընտրություն։ Դուք բոլորից էլ լսել եք բնակիչներից իմ կարծիքով, որ գիշեր ցերեք մինչև հիմա փող են բաժանում, տեսնում եք, մենք ստեղ նստել ենք, տվյալներին ենք սպասում։ Մոտարպես ինչ գումար է պտտվում, 5,000, 10,000? Ես չեմ իմանում, պտտվում է ավելի խոշոր գումարների մասին, անձի քանակով։ Այսինքն երկուսն են բաժանում են, այո՞։ Ես մյուսիս տեղեկություն լավ չունեմ, բայց հանրապետականը 100%-ով մինչև անգամ իրենց մեքենաներով, իրենց աշխատողների հետ միասին տները մտնում են, այդ քայլերը կատարում են։ Ձեր կուսակցությունը փաստորեն ահազանգել է այս ընտրակեղծիքների վարչական ռեսուրսների կիրառման հետ կապված։ Բոլորը գիտեն, 3 օր առաջ սկսած վարչապետից, 4 օր առաջ վարչապետից, փող խոսնակի Շահնազարովից, Երևանի քաղաքապետից, փող քաղաքապետից, Շարմազանը լինի նկատի։ Դա 150 մեքենաներով ներխուժել էին այս փոքր քաղաքը, որպեսզի հանրապետական կուսակցության անդամը անցնի վաղը, որ նորից այս ժողովրդի արտագաղթը շատացնի։ Պաստորեն, մինչ սահմանին լարվածություն է, դադարը, այսպես ասած, հարաբերական դադար է, իշխանությունը փոխանակ զբաղվի կարևոր խնդիրներով եկել է թալինի։ Ես կողնակից եմ ձեզ 100%-ով, որ այդ կան մեքենաների վառելիքները,
ոչ թե մեր մեքենաները ընդեղ սպասում էին առանց դիզելային վարելիքի, յուղի, թող այդ գումարները հատկացնեի Ղարաբաղում, ոչ թե մեր երեխաները այստեղ դպրոցում 1000-2000 ռուբլի հավաքեին ու արգեին Արցախ վարելիքի համար։ Հասարին այս պատերազմից հետո դպրոցներում գումար հավաքեցին ու արգեցին Արցախ։ Պատերազմից հետո անմիջապես կազմակերպեցին, աշակերտները գումարներ հավաքեցին և ուղարկեցին Արցախ։